Մեր ցեքսավոր եկեղեցին է։ Հովանես։ Մենք ոսկե հատում ենք։ Ոսկե վազում։ Հա։ Ոսկե հատային կողմը։ Մերսի։ Սիրելի բարեկամներ, հիմա էլ մենք եկանք Մխիթար Կարապետյանին հույր, որը իր ընտանիքով հանգրվանել է Արագածոտնի մարզում։ Մխիթար, բարև ձեզ, ձուք Չարեքթարցի եք։ Այո։ 2020 թվականին գնացիք պատերազմից հետո ապրելու Իվանյան, Ասկերան համայնք, այո։ Մենք եկել ենք նաև Բելգիայի թերթի համար ձեր հետ հարցազրույցան ենք, եթե կարելի է թարգմանել։ Իհարկե։ Կարճ-կարճ խոսենք։ Էմիլ Օն, значит, Կարապետյան Մխիթար, он раньше жил до 2020 года в Чаректоре, Мартакерский район, а после войны там очень много было азербайджанцев, поэтому они переехали жить рядом со Степанакертом, Аскеранский район, город Иванян или Ходжалы. Ինչ էր տեղի ունեցել ամսի 19-ին և 20-ին, դուք որ տեղ եք էտ պահին։ Մենք տան առաջ Բաքուն նստած էինք, ընտանիքով սուրճ էինք խմում, մեկ գրադը սկսեց խփել, գրադի ծնարյատները ընկան միջև մեր հողամասի տակ, մեզանից մի 80 մետր ներքև, 80-100 մետր ներքև, ես անմիջապես գրկեցի երկու թոռներիս, անցա երկաթյա դարպաս, բանա, դարպասկա, դարպասի հետ է, որպիսի ծնարյատը ծորակելու չկպն երեխեքին, տղաս անմիջապես մեքենան հանեց գարաժից, ընտանիքով լցվանք ու գնացինք ապաստարան։ Իհարկե ապաստարան։ Ո՞ր ժամին էր։ Ժամը մեկի մոտ էր։ Приблизительно в час дня сразу со всех сторон стали бомбардировать. Мы просто сидели и кофе пили. Да, сидели. И стали убегать в подвал, да? Убежище, да. Убежище. У вас было бомбовое убежище, Олег? Нет, там, где Хинкаркани Шенкар, там рядом пятиэтажное здание, и там был подвал, они спустились туда. А меня выставили территорию. Всей семьей. Амбухчантаник Ковайо. Со всей семьей. Իհարկե բացի տղայիցս, որովհետև մեծ տղաս պայմանագրային ծառայողը անմիջապես նա գնաց Զորանոց։ Ստարշի սին նե բլ ս նամի, օն վ արմի աբարոնի Նագորնո-Կարաբախսկայ ռեսպուբլիկի բլ։ Ու էտո վրեմյա օն բլ վ ադվարե, նո պասկոլկո մի պոնյալի, շտո ուժե նաչալաս վայնա, օն սրազո պայեկալ վոյնսկու չաստ։ И очень качеха, цветовая. Чей настерен кинкна? Ничего не случилось, вот вы видели моего сына, слава богу. И споровица веки раз важниц, мама цена и раз частниц. Ха, мах эгав, уремен, амси, погибшие, 19 числа. Ха, зорамаса, пайтесрели, им, зорамаса, танкви. Танкви, танкви лог, Аскерана. Иван, Иванян. Ну, Аскеранский район, Иванян. Это очень близко с аэропортом. Ми километр к ним. Где-то 1 километр. Иск вон стук, Геркозак Сантфакани, Тега Похвецик, Чарик, Тарик, Цинчи. Ուրեմն ընտանիքս Ադրբեջանի Գյուլիստանից տեղահանված էին 92 թվականին։ Ընտանիք, այսինքն գինես իրաց ծնողները։ Ձերտում, что в нашей семье ни один раз бежали. Первый раз в 90-е годы, в 92-м, в июне 13-го июня. Моя жена и её семья из Гюлистана бежали, когда начались Сургаитские события. После геноцида. Да, они вынуждены переселиться из Гюлистана, Шамянского района Азербайджана. Значит, после дранить это мы геноцинг Русахтани Дашнацион. Поэтому они после 2020 года поехали в Россию. В Калининградскую область. В Калининградскую. Там получили дом. Тунтейсцун стартецин. Лав Хайлинасе, мы аду тарпман. Энде генацинг, мы стунтовецин, тунтейсцун стартецин. Мы там
գույք առանք, տեխնիկա ամեն ինչ, հետո այնտեղ ընդենց խնդիրները լավ ոչ մեր հետ կապված, բայց որոշ ընտանիքների տեղահան արեցին, այնտեղից մենք էլ դուրս եկանք։ Քանի ինչքան ժամանակ մնացիք? Մեկ տարի համար։ Քանի դրած այնի պրոժելի դետածին կոտ, վազնիկլի պրոբլեմը, ռազնը վարոտը, պայտում անի ապրատը պրիեխլի Այսքան խնդիրը գիտեք ինչու՞ էր, գերմանացիներին Ղազախստանից դուրս հանեցին։ Իսկ Ղազախստանը նեմցը վիսիլալի։ Նրանք եկան Կալինինգրադ։ Պրիեխլի վ Կալինինգրադ։ Իրանց հայրական տները պահանջում էին։ Մեզ անից… Անի տրեպովելի սվայի դամա, ձիդով, մեզ համեցին։ Ամյան վիսիլինի։ Հա, որոշ ընտանիքներ համեցին։ Ընդեղից եկել ենք Հայաստան, որոշ ժամանակ… Այդ որ եղել ես նաչալը Վարմենիում, հետը 21-ի կոտ… Չէ… Չէ… 95 թվին եկել ենք Հայաստան… Ումի է, այդ որ ասկազվ է պրա 92-93-ի, պապրավել… Ահա, եկել ենք Հայաստան, 2000 թվին եկել ենք Չարեկտար… Ահա, տոնք Վաչ Չարեկտար է։ Որպես նախկին տեղահանված արդեն, որպես տարստական։ Կա պիլիսիլենցի, վիմուշդին է պիլիսիլենցի իզ Ազրբաջանը, իմ պասիլիլի տուդա։ Դե իմ ապրել ենք միջև 20 թիվի պատերազմը։ Ժիլի տան 20 լետ։ 20 թիվի պատերազմից հետո կին երեխա դուրս եկան Հայաստան։ Պասիլի վայնի ձեկի ժինա Женщины уехали в Армению и вернулись только ЕПМ. Դե տղես զինվորական էր գնաց պատերազ, ես սկզբում տարակին երեխեք աշտարակ տեղավորեցի. Так как мой сын был военным, он работал все равно в армии, временно жила в городе Аштарак с детьми. Կինս տղես աղջիկը ստորներով, հարցը ստորներով տարել եմ աշտարակ տեղավորի, որտև տղամարդի կրդել եմ։ Սե ժենչինի ձեծի։ Ժենչինի։ Դե որը պատերազմից հետո եկանք ադրբեջանցիները անօրինական մտել էին և գյուղի կեսը Չարեկտարից բաղացրել էին։ Հա, բանը գյուղի բարձր տեղերը բլուրների վրա, Եկել էին ադրբեջանցիներ նստել էին անօրինական։ Մենք մագլի վերնոցեք սիբե վ սիլենի Չարեկտար, потому что там географическое расположение такое, что село в ущелье, рядом в нескольких метрах, в 300-500 метров расположены горы, они сидели на этих высотах, поэтому было очень боязно жить. Где? 100-120 метров всего. 100-120 от их не было. Даже камни, крышные? Да, даже камни. Карели им всем крышу, да. Караку мейн мекена на его. Стреляли на машины. Ha. То есть они пытались вернуться в деревню, но невозможно было, не пускали. Жанна Парова, он с нами, мы говорили, что в Караку мейн. Вообще, дорога была. Использовали и они, и армяне. Вначале регулировалось все это русскими миротворцами, читаем оттуда. Но потом, конечно, стало сложнее. Они обнаглели. Я сама была свидетелем, как они очень быстро ездят. Читаем потом. Уребен китакин зинчает так, скром. Հետո կառավարությունը, երբ որ Արայք Հարությունյանն էր, ձեզ ինչ ո՞նց առաջարկեց տեղափոխվել ասկերը։ Ինքը չի առաջարկել, տղաս այնտեղ տուն ուներ։ Մենք գնացինք տղայիս տուն։ Так как в Аскеранской области в Иваняне была квартира, был дом моего сына, мы решили не жить в Чарликтаре, а поехали к сыну жить. Մխիտար ճան, մի պահը թատվեցինք, եթե մեր գիտողը ներեք սուրջ էլ խմեք, կարակ արխային է խմեք, օրինակ այդ սովի ժամանակ երբոր շրջապակում էր, ոնց էիք ապրում։ Շրջապակում իրոք ընդեղ սով էր բարից բոնի մաստով, հատկապես քաղաքի բնակության համար, որոնք բնակարաններում են ապրում, գյուղացին ինչ-որ ձևով ապրում էր իր գյուղի բերքով, իհարկե ինչպես գիտեք մեր հայ ազգը ենքան թասիբով ազգա, որ աշխարհի նման ազգոյություն չունի, չի էլ կարող լինել
Գյուղում ապրողները իրենց ծանոթներին, բարեկամներին օգնում են գյուղի բերքով անվճար, որպեսզի այս դժվար վիճակից դուրս գանք, ոչ ոք իրա ոչինչ չեր վաճառում. Ահա, որոշ մարդիկ գնում են շուկա ապրանք վաճառելու, բայց որոշ մարդիկ, օրինակ, մենք ունենք 2000 մետր հողամասն ենք արել, մեր բոլոր բարեկամ ծանոթներին օգնում էինք։ Մի հատ բանով այդքանը, մաղրեմ է պլակատ, սիդոյ բնողջին տուկը, պայտով, նո բոլշը վսիվո ստրադանի կարացքի ժինտելի, ածեք տո ժիլ վսյոլխ, անի դրունք ու պալակարի, ի բիսպլակը ձիլիլիս իտոյ, ունիխ բունը 2000 մետրով ագարոդը, իտո շտո այնի սաժալի, այնի տոժը հազդավալի։ Քաղաքի բնակցան էլ գյուղացի կոգնում էին։ Սելսկի ժիտելի ատվազիլի պրադուկտի կարացքին ժիտելի, բատան շտով գորդի դամնոքը ծիշում էին։ Ես մեկ անգամ էլ համոզվա այդեղ, որ մեր ազգի նման ազգ Ցանկացած հայ պիտի հպարտանա, որ ինքը հայ է։ Ու գարձից է շտով արմենին։ Ու ամեն հայ պիտի հպարտանա։ Ամեն հայ պիտի հպարտանա, որ ինքը հայ է, որտեվ սս թասիբով ազգ իրար պաձեր կանող ազգ գոյություն չունի։ Գիտեք ինչ, մեզ համար արդեն պատերազմը, մահը, կոտորածը սովորական բան էր։ Լյադաս ուժե ստալը աբիչնում յավլենիե, սմերտ լյուդեյ, վայնա, ռիզյան, արդեն սովորական բան էր։ Ու նաս դաժը մի ասталось չուստ, շտոտ ու իսպուգացը։ Մենք չգիտեմ, դա ասելու բան չէ, դուրս ենք էլ գյուղի կենտրոն, ես ու փոքր տղաս, շունը մարդու գլուղ բերանը մազերից բռնած գալիս էր։ Մի ադին ռազվիտիլի, շտո սապակը վ դիրևնի վարդու դիրժալը գոլովու չիլավեկը, ատրուբլինի գոլովու, կագդա վերդ։ Դեմ մոտիկ, մեզ շատ մոտիկ պատերազմ էր գնում էլի։ 2020-ին։ Չէ, 23-ի մացին է խոսքը։ Ո, 19 սինտեմբրյա է տանի վիդելի։ Մի երկու-երեք օր անց։ Մոտավորապես որով։ Որովհետև մեր գյուղից տո նորագյուղն է։ Մի փոքր գյուղա, որտեղ մարդ չի ապրում, սահմանա։ Իշո մալինկ սիլո, ի գրանիցը, գձե ուժա ազրբաջանցի սիդյան։ Ենտեղ էլ էին, խաղա բնակիշներ էին կոտորում։ Սետեի ստարանի, սապակը պրնիսլա ապրուբլինույու գոլովու չիլավեկը։ Որտև խաղա բնակիշներ էին կոտորում։ И там мы слышали, что мирных жителей убивали. Это было через три дня после бомбежек. Три-четыре дня через то, что они голову видели. Մեր համար այդ ամենի չէ եղել էր սովորական արդեն մարդ։ Вы не удивляйтесь, мы уже привыкли такой к смерти. Իմ տղաս 29 տարեկան է. Сыну моему 29 лет. 4 պատերազմ արդեն։ Он уже 4 участвовал в 4 войнах. Մեր համար էտ ամենի չարդեն սովորական ամենք տեսել։ Դավայց հայրենիքի համար պատերազմայր է, դուք ձեր հողն է։ Я спрашиваю, говорю, ведь вы за Родину, не вы нападали. Конечно, защищались. Мы только защищались. Иск ворошума, вор каяцвес, вор петка дурсган, ерпега, воцега, попадмек. Ուրիշ տարբերակ չկար, որովհետև Արցախը մի փոքր տարածք էր մնացել, փոքր բանակով, Ադրբեջանը մեր դեմ հանել էր 60 հազարանոց զորք, 10 հազար էլ մոբ են ասում իրանց կամավորականը։ Ես 60 տիսիչ վայենտնեղ պրոցիվ մարինկը Արցախ, պատարոշտ ատ Արցախը միչիվոն է աստալ ես И еще 10 тысяч у них были добровольцы. Мы не могли против них устоять. Покер Арцах это кане демон спайкарыч. Нас и так мало было. Ну кто там из Харксан Хазарик в нации? Харксан это Алур Банак Цуннер. Бать мечеве тот, это Хар Хазарыч. Я еле на
Было 200 тысяч человек в Арцахе. После 2020 года власти объявили, что всего 120 вернулись. Ну и погибшие были. Мы не знаем точных данных. Одни говорят 5 тысяч. Путин один раз озвучил 7 тысяч. Так что непонятно. Но после этого тоже погибали на границе все время. И на армянской границе тоже. Կպատմեք, ինչքան եք նստել պադվալներում, հետո գնացել եք ուր ձեր պադվալից։ Այդ պադվալում բոլորը նրանք մնացին, կանայք երեխաները, ես տուն եկա, մտածեցի, որ կարողա տարիքով մեծերին հանեն դիրքեր, դրա համար ես եկա տուն, թաղամասի տղամարդիկ էին մնացել, թաղամասի տղամարդկանց հետ, դե ինձ առաջ որ լույսեր անջատեցին, լույս չկար, կապ չկար, համացանց չկար. В первый же день выключили связь, света не было, связи у нас не было. Приходилось из подвала выходить и идти к своим местам, где мы жили. Я тоже пошел, думаю, может быть, меня тоже возьмут на посты. Ну, есть на военной позиции. А, это хаджорт оре, кесорит это, болеры я кантун. Полдень мы вернулись домой. Իսկ հետո ոնց բռնեցիք Լաչինի ճանապարհը։ Դե երբ արդեն ասեցին, որ ճանապարհը բացում են, բոլորը դուրս գան։ Որոնը։ Կոնկրետ օրը չեմ հիշում։ Я не помню, когда, но азербайджанцы сказали: «Ладно, мы отпускаем вас, мы открываем Лачинский коридор, это Бердзор на армянском». Мы как услышали, я уже не помню, когда это было. Я жена и младший сын. Со своей семьей. В одной машине поместились. Экеленг. Парликунег. Նոր էինք առել, երեք օր առաջ հարյուր 20,000-ի վառելիք էին գնել։ Նա 120 000 դրամով մի կանիստր, ատնու կանիստրու բենզինը կուպիլ։ Սալյարով։ Սալյարով։ 120,000-ի փայտ էին գնել։ Իշո 120 000 կուպիլի դրամա։ Մի ամիս առաջ, մի երկու ամիս առաջ 400,000 դրամով մեքենայի մար գարաժ էին գնել։ Еще мы потратили за несколько дней до этого 400 тысяч драмов, купили для нашей машины гараж. То есть всего этого им только бензин понадобился. Тана Товеленг. Оставили Тагаис Амбурч Унецвацке. Все, что имели. Мед Унецвацке, кеса Энтеред, Дарсун Терен, Каретера Борелин, кеса Чарекарин. Наше имущество уже было разбросано. Кесе чарэктарум, որտեւ տները ремонт առաջ չէր, մի անկյունում էինք դրել, կեսը ընդեղ էինք վերել։ Чарэктаре, когда мы не поехали обратно жить, у нас еще вещи оставались, но мы не могли туда вернуться. Мы ждали, когда будет ремонт и когда будет мир. Աղջիկս էլ իրականի ամբողջ ունեցվածքը թողեց, փեսայից հետ երեխայի հետ դուրս եկան։ Дочка тоже имущество потеряла и вышла со своим мужем Эрхонни. Մի հատ տղա ուներ, հա։ У неё один мальчик, ինչքանը։ 4 տարեկան։ 4 годика, որտեղ էին ապրում։ Իրանք Ստեփանակերտում էին ապրում։ Они жили в Степанакерте. У них было двое сыновей и одна дочка. И три внука. Մուսիկար քանի տարեկան է։ Ես արդեն 56-ի մեջ եմ, 52-ից լրացած 56-ի մեջ եմ։ 56 բուդիտ լետ։ Ինչ մասնակցեք։ Ես երկու բարձրագույն կրթություն ունեմ, մանկավարժեմ 28 տարվա։ Պիդագոգ, ունիվերսալ մանկավարժական կուրս ունեմ։ 28 լետ ուջիլ ինչ է բանալել։ Մեկը պրոֆեսոր։ Հա։ Մանկավարժ, մեկը անգլերենի, մեկը պատմության մասնագիտության։ History, история и անգլերեն։
Անգլիսկի իզիկ. Հետո մինչ էտ, իսկ մինչ էտ աշխատել եմ գլխավոր հաշվապա։ Ինձանից հետո կինս աշխատել։ Ոսլի մինյա իժինար ռավոտա։ Միչև հիմա աշխատում ա, կինս աշխատանքի մեջ ա։ Դոս իղպոր Հա, գյուղապետարանում հաշվարվել են կոգնությունների համար։ Գրիշտի վայտը սիլով ի զարիգիստրի երովելի, շտոբ պալոչից պոմշ, ինչ հանկրնկալիք ունեք, այդ 40 գրումարած 100 Ուտելիքի համար դերը չգիտենք, ինչ թվում ա փոքր է։ Մենք ստանա շատ գիտենք, որ դերը պամոգուտ, потому что у них нету запасов. А у нас зимы. И իսկ այստեղ ծրեն տվե։ Ինչ։ Ծրեն, չէ՞ տվե։ Ոչինչ չենք խոսացել, ոչինչ չգիտենք։ Մենք будем платить за это место или нет? Մնացել ենք сказали приезжайте не оставайтесь мнацել ենք դրսում 3 ընտանիք մի 3 семья остались на улице տանտերը ասել է մտեք իմ տունս ապրեք эй хозяин сказал у меня дом стоит без ուրիշ ոչինչ չգիտենք заходите почистите и оставайтесь իսկ իրան որտեղ եք հանդիպել այստեղ գյուղում տուն ունեն Չէ, դուք իրան որտե՞ղ եք ճանաչում։ Այստեղ գիտեք ոնց ով ազատ տուն ունի, տեղը հանված տենի բերել են իրանց տները։ Ձեր ու կավո были свободные дома, жители Армении, все сами уже предлагали людям из Արցախը пожить у них։ Ես դրա համար եմ ասում, որ մեր ազգի նման ազգ չկա։ Բայց ու միակապրում, что я армянин, потому что взаимопоймаешь и здесь мы видим։ Ուրեմն Հայերին ոչ մի աշխ չի հասնի հայերին։ Ես քեզ ինքիցի ոչ ոչ չի հասնի լյուբեր տարա։ Հայերին ոչ ոչ չի հասնի, հայերը անկրկնելի ազգ են։ Ուրեմն օգերը կործնելով դե ի՞նչ անենք։ Հզոր պետություն ա։ Բխիթար մի քանի հարց Լաչինով ո՞նց անցակ։ Ի՞նչ մեքենա է ձեր։ Իմ տղայիս մեքենայով են անցել, հա։ Ու դիք լիֆտավար մաշինա բուա։ Ուրեմն վերջի դուրս գալու օրը էլի այդ ծանր պահին հավաքվել են հարևաները ճանապարհին ուտելու, ով ինչ ունի հարևաներին բաժանում էր։ Արտահայտել ու уже выехать, все соседи собрали всю еду, которая имелась, и стали раздавать. Один раздавал мёд, вот который на столе, другой яйца. Մրգերեն, մեկը ձու, մենք հաց բաժանեցինք բոլորին։ У нас хлеб был, мы раздали хлеб. Դուք հետ հա մենք ենք թխել Անիսան է պետք է թխել հալուրը որտե՞ց մենք ունենք ունասբնի զապասի հա շատ ենք թխել բարեբար այն մի հարևանը ամենքին մի քիչ միս տվեց որ եփեն ճանապարհին ուտեն դու կոյս ասես միասը հազդալ դանդաղ քանի օր գնացիք օրը կես ровно полтора дня мы ехали то есть 24 там 13 36 часов ехали. Նման բան յուրօք ոչ մի ազգի մեջ չկտեն։ Դա դարակը всего полтора часа։ Они ехали эту дорогу 36 часов։ Ещё больше. Լավ։ Ещё больше։ Իսկ կանգնացրեցին ձեզ ադրբեջանցները։ Հա, ստուգեցին։ А подтвердил новый вопрос о останавливали азербайджанцы, да, говорит, проверили. Տղամարդկանց հանել են, ապտեց։ Չէ, մինչև այդ տղամարդկանց ստուգելուց են եղել։ Որտեղ։ Այդ Հակարի կամուրջում, էլի։ Հակարի։ Տղամարդ всех мужчин на мосту Հակարի проверили,
и дальше уже просто смотрели. Мега мекинанеры. Паспорт давали уже? Мезаниш че? Паспорт не брали, из копите и вот. Бать миче без паспорта дузели мишнерицу. Миче без. Но говорит, то у нас у кого-то брали паспорта. Че хацвехекну миче кану? Че, вот чинч, менак вор мекина вор ампер, асмен эльхет чегак. Марта Брэбро. Сказали, ни в коем случае больше автора. Угрожат они нам, или угрожали. Из Зенг Пахелей, ну их. Че, Зенг Че, Пахель, бать, эрела, мекинанель, вор меч, тара, мартикен, эрель, кинере, хачен, цецелен, нанкам. Цецелен, нанкам. В том случае, если женщин не было в машинах, а они были только мужчины, они их били. Руками и чьи-то его. А, верно, это миканим и кинаем джарты. Миканим и кинаем джарты. Разбили машины. И я сделал зэнк тук тесал. Зэнк ченк тесал, чешна сал, бать ковкеры из хапат зэнкеры ка, ковкеры. Вот так, оружие. Но, говорит, здесь лежат. Микич херру кангназнеры, а автоматы. Те, которые дальше, все с автоматами. Горем вольме мекенайли и мотенум. Пистолетеры, ковки с хапат. Да, пистолеты были. Это саркеркар, вор стугума мекенай ничка. Были на таможне вот эти рентгены, когда ставят. Он говорит, такие аппараты стояли, все видели, что мы вывозим. Марткаин, ага, Марткаин ведь обернул к бацарваться, как бы говорили. Никакого гуманизма. Нет, че. Анкам, мекинанеры не вел. Утенник мальчей нарачал, Мартка снова утенник не нарачал. Где кинч? Я спросил, некоторые рассказывают, что Неранг... еду давали. Неранг берели ничего, мим пах Кахсеген и Бажане, накарели, урпись Ашкар и Суста. Он говорит, это они пришли с журналистами на камеру, стали раздавать сладости, это сняли и показали миру, как будто они добрые. Нранг, когда мы нарели, свистали, хамар, накарану, манчателюце, то болорин, хайхойумей. После того, как они перестали снимать, что они такие добрые, они стали всех обижать и словесно, и фактически некоторых физическая сила была. Ругались всем. Артен хайхойумей. А инчере, адрибеджанере, туркере. Че инчи? Лав хайрен гиден. Некоторые очень хорошо знали армянский язык, и они матерные слова говорили. Это не цезущие. Есть чем ли? Каскацум, вот это инч кахцегенел, вот бажанел, вот туна его раскинул. Я думаю, что эти сладости были отравлены. Вот амистерин таскум, драгете ванка керева, бать мартики кансоваться, и вот тарава керева. Месяц, есть же и такие еды, яды. А, то есть они не верили туркам, что это добрая воля. Он говорит, если они в нас стреляли, как можно такое? Мы же не дураки, что мы уходим. Тысячи, не один человек. Мы анкам, мы мека патмума имеем, а сама дер советы жамана киванданоснерум. Он говорит, в советское время. Ерп хайрехе гномен хиванданос. Когда армянские дети шли в больницы, Иранк шатлав спасаркуме. Они очень хорошо обслуживали. Шоюме и нерехекин. Даже физически глазами бать. Но делали уколы, после которых дети умирали. Или оставались бездетными. Парзапес иранк тен шоюме ин, вор вошвак вочич каскацер. Чкаскацеин. Бать айнписи сараскуме инану. Так вот делали укол, делали яда. Через некоторое время ли дети умирали, или они бездетными становились. Բարձապես իրանց էլ հայ բժիշկ չկար։ Դե հայ բժիշկները շատ չեն իմանա, նրանք այն ձևի վերաբերմունք է ստեղ, որ ոչ ոք չի կասկացել։ Սովետսկա վրին так был, что много нельзя говорить, армянские врачи были, я спросил, он говорит, может и были, но они не могли ничего сказать и вам говорить. Чен էլ իմացել, չեն էլ կասկացել, չեն էլ պատկերացել։ Да, все это помнит и напоминает, что все время мы это помним, мы не... Чистен хаскан, тук чей капрет, энц марткан, сет. Ихайкен.
Я спросила, я правильно поняла? Из-за этого вы никогда не будете жить? Он сказал, конечно, как можно жить? Мы и то помним, и сколько он назвал уже. Ту книгу «Патерязм» из этого «Чорс», а? Асыцы. Че, это «Чорс» «Патерязм», я цигарет, это «Жаманак» и «Гелем» «Антех». Չէ, մեկատուն մենք բոլորս քանի պատերազմ ենք տեսել, ես էլ եմ էլի ձեր։ Դե նայեք, ես 91-94-ը չեմ հաշվում, որտեղ մենք չենք եղել։ Ես դիտանը 91-94-ը։ Մենք չենք եղել։ Я говорю, после этого нас не было, говорит, на войне, но после этого мы прямиком, мой сын участвовал в 4 войнах. Իսկ այն պատերազմը դե ինքը ես չեմ մասնակցել, ինքն էլ ես ստեղ եմ եղել այս ժամանակ, ավելի ճիշտ В первую войну я не участвовал, потому что я был в Армении, чисто. Он, потому что на этой территории Карпатов. Уремен, инжамана кабели чисто с Усановой мегел и велем украинян. Украинян. В Украине жил, в Бордах. Донецкий мар, баном Донецкий марс. В Донецкой области в Бордах. Горловка Каракум, Манкаваржа. Горловке он учился в педагогическом университете. Советак Антаринери, уремен. Это были советские годы. Есть че уриш банемасу. Нет, я что-то другое рассказывал. Советак Антаринери, Бордах, гитам хайерин, эгэл Адрбеджане Тараскум. Караварчан Макартако Ворошум, эгэл Неркин Карков, кам дранс панелен. Ուչի բաց հայտվել, կամ մի սպաճարով դատել են, կամ ով գլխի անգել, որ նման բանկա պախել են Ադրբեջանից, նրանք գիտուն մարդկանց թուլ չեն տվել մարդկանց։ Ադրբեջանի ռեպրեսիրովել է ուչոններ, եսլի ծիրոչոններ բելի արմյանի, անգի մագլի ուստրոյց իմ ուբիստվը, ակատորով նիկտո И могли завести в подъезд, убить или еще как-то. То есть среди армян они не пускали высших чинов науки. Это ցանկացած տեղ, օրինակ, այն ժամանակ դեք ոնց էլ ադրբեջանցին կարող էր ծեծել հային, ադրբեջանց մակրի զբից արմենի, հետո ինքը բողոք կգրեր հայի վրա, նա պատահ պիսալ նա արմենին, что это արմենին виноват, ռոստիկանությունը ադրբեջանցի, դատարան ադրբեջանցի, ադրբեջանցկա պոլիցիա, то есть там не было армян, чтобы защитить, сказать правду. И тогда, и сейчас одно и то же. Նրանք հայ ազգի հետ նման այնպիսի բաներ են արել, որ հիմա չեմ կարա արտահայտվեմ, ինչեր են արել հայրերը, այսինքն մեր... Սկոլքը ոչնը ասկասվել, չտո անի ուստրայվելի սարմյանները։ Ուղակի են տարիների... Դա մի Я спрашиваю, тогда называли азербайджанцы или турками называли? Я не очень хорошо помню, но, наверное, и азербайджанцами тоже Гидек называли. Гидек, он сбер, хайеры, советакан таринерин, мека, навирваться негал азербайджанин, жоговортин, мертацеле, вор мез барекан жоговортин. Бас че не мацел, вор нанг ваву, страгин унен, хайери, верасман страгин унен. Понимаете, некоторые, многие армяне говорят, Очень хорошо относились к азербайджанцам, думали, что они тоже по своему менталитету похожи на армян, но не догадывались, что они давно решили про себя уничтожить армян. И потом это проявилось в том плане, что они идентифицировали себя не как иранские племена, а как турки. Чисто? Это Օրինակ ես մի դեպք կարող եմ ասել, Կիրովաբադից մի ծանոթ ունենք, 88-ի շարժումից դեռ 4 տարի առաջ, մինչ 88-ի շարժումը, մինչ 3-4 տարի առաջ, 1984-ին եկել է մի թուրք իրանց տուն և խնդրել է, որ իրան գրանցիրա բնակարանի վրա, կվարձրե, Կիրովաբադի կենտրոնում 4-սենյականով բնակարան։ Ու ասել է, ես չեմ գալուս, թե ինչ չեք տնելու, մենա գրանցեք։ Պետք է ասել է, ես 4 տղա ունեմ, ես մի տունը, ոնց կեզ գրանցեմ 5-րդ։ Женщина сказала, у меня и так 4 сына есть на этой квартире, почему я должна еще 5-го зарегистрироваться? Когда в Кировабаде, его цель хайри в Кировабаде? Хэнс Кировабадна, мэр хайрюн ганзакна. Ганзакна армянска,
Էդ մտեղ են գալիս է եւ ասում, այ ես սրա համար է ասում, ինձ գրանցեք, որ ձեր տունը ձեզ մնար, ես գիտեի, որ դու գնալու եք ստեղից. Այսինքն Когда началась резня, тот же человек азербайджанец, турк, российцы нету, пришел, сказал, вот поэтому я просил вас меня зарегистрировать, чтобы эта квартира осталась нам. Նրան գիտեի, որ պետք է հայերի ջարդանային։ То есть он проявил себя, что они давно планировали армян устроить резню. Фактически история повторилась, то, что в Османской империи началось еще с султана, потом начались младотурки уже. В общем, в Османской империи это не только 1915 год, а 1800-е тоже. И дальше продолжалось. То же самое случилось в Азербайджане. Это Сумгаит, Кировабад и так далее. Ուրեմն մեր ժողովուրդը, որ հիմա այսքան դեմ է խոսում Ռուսաստանի կառավարությանը, он перешёл на политику. И говорит, вот наш народ говорит столько о том, что против России. Ինչու համար եմ ասում, որ ճիշտ են անում? Ну и правильно, что они против. Այդ տարիներին. Потому что в те годы Հայաստանում ապրող ադրբեջանցիները, ռուսները, ադրբեջանցի, ռուսները ապահով տարան Ադրբեջան։ Ռուսկի их очень хорошо охраняли, отвезли в Азербайджан, то есть их никто здесь не бил, не было. Իրանց իրերը տարան, իրանց տան իրերը։ Անասունները տարան։ Со своим скотом. Банки тиранс поверы ханецин. И банк они взяли деньги. Хаястанин партадресин бенакарани хамар похату цунтану. И Армению обязали дать компенсацию за их имущество. Мы вчера видели это свидетельство. Иск Адербеджани цекас хайрин. Иск Адербеджани цекас хайрин. Ոչ իրերը բերեցին, ոչ բանկի փողերը, ոչ բանկը։ Այսինքն, кто депортировали, кого депортировали. Очень многие без вещей приехали. Буквально ոչ բանկի փողերը, ոչ տան փոխհատուցում։ Деньги снять со счетов, это советские годы. И компенсации тоже не было. Помимо этого, он хочет, наверное, только я вернуться в вашем гетаже, или масштабе. Голор, Кировабад, Шаумян, гетажен, Мартунашен, Кировабад, Баку. Совершенно армянские территории, гетажен и арцвашен, которые они забрали. И не говорят, что это наша земля. Они говорят, что Арцах, Карабах это их, но Арцах тоже не был их. Это была автономия. Менк умецел енк 800 000 хай... Հազարանց հայ համայնք Ադրբեջանում։ Նաս դուլը 800 000 արմյան в Ադրբեջանց տերիսկ։ Ոչ ինչ չի բերել, չի ստացել պետությունից։ Ինչիվ ադ գոսուդարստվը նի պալուչիրից պետությունից սովետը։ Այսինքն բանգի փողերը չեն ստացել տան Իսկ իրանք ունեցել են մի 250-300 ադրբեջանցի Հայաստանում։ Ադրբեջանը прибли в Армении жили 200-250 тысяч азербайджанцев среди Ոչինչ կորուստ չեն տվել իրանք։ Իրանք քրդերել չեն հաշվել, որտեղ Ալիևը օրնակ քուրդ է, հայ թուրք չի։ Չէ, դե իրանք մենք խոսքներս բաներ մասին, ադրբեջանցների մասին։ Я понимаю, это этническое различие надо, потому что Ոչ մի կորուստ չեն տվել։ Этнический курд и еврей, горский еврей. Он не азербайджанец в новом понимании, то есть не тюрок, а курд и еврей. Армении. Она требует, чтобы переселившиеся в Азербайджан азербайджанцы вернулись бы в Армению. Бать хайри вернется азербайджанцы. Нет. Он автоматически выключается. Коллег Шаурнакинг. Из хайри вернется мастер. Вот что я сум.
И ничего не про, говорит о том, что армяне тоже должны вернуться в Азербайджан. Չգալու դեպքում 300 000 ադրբեջանցի համար փոխհատուցում է պահանջում, բայց 800 000 հայերեն Սովրեմը о том, что Армения должна компенсировать, а нам ничего не компенсируют. То есть Россия, считающаяся для армян союзником и братским государством, поступает совершенно по-вражески. Она защищает только интересы азербайджанцев. И сейчас то же самое произошло на самом высоком уровне. Иранцы говорили, что Кайл Путин и Даша Цакан Капстер. Москва и Цвонс Паханджелем. Как требует в Москве, Кремль как требует, так и поступают другие. Это асумент рус хагапахнет. И еще мы говорим русский. Генумейк рус хагапанери мод государственный. Мы шли к русским миротворцам. Йоханасун токосе мусульманерин. Мы шли к русским миротворцам, там 70% мусульмане. Ярысун токосе рус. Воскителен, чесарке. Ага, ярысун токосе рус. И даже мечеть построили в аэропорту. Вообще, говорят, мусульманеры мы еще не пахи, а дербежаны не пахи. Разве непонятно, что мусульманин не будет защищать христианина? Это хет гнанг анчале 1701 թվականին առաջ անգամ Ռուսաստանը դավաճանել հայերին, Հայաստանին 1701 թվականին. В 1701 году в первый раз Россия предала Армению, когда Петр I умер. Եվ այսօր Ռուսաստանը վարում է նույն դավաճանական քաղաքականություն։ Я просто объясню, коротко говорит, я поэтому вам длиннее объясню. Дело в том, что от царя армянские сюрикские князья попросили защитить, он обещал защитить их, персы они хотели получить независимость, но царь умер, и другие русские, я это просто коротко рассказываю, чтобы быстро было. Они в Тбилиси, армяне узнали, что русские предали, продали их туркам. И должны были турецкие формирования, военные формирования прийти через Сюник и местное население насиловать, убивать, то есть с войной должны были прийти. А сюникские князья узнали, сюники это Арцах тоже, то есть это огромная территория была, включающая и Арцах. Вайкуник называлась так, тогда регион Вайкуник. Джерек Арксан Еркутари, а Русахтана Дава Чанма Хайрин. Больше 300 лет Россия каждый раз предает. И с ними оба мегалоны. Я спрашиваю, а почему вы говорите, что они... Мы мегалоны, когда вы на нас хаватацелен. Мы мегалоны, когда вы хаватацелен, вы не верили. Мы всегда верили, поэтому... Вы не верили, когда вы хаваталов. Мы всегда верим им и предаемся им преданным. Екек хашвенг, екек хашвенг. Արևմտյան Հայաստանը ռուսն է տվել Թուրքիային։ Վաստոչն ու Արմենիան тоже ռուսկի դալի Թուրքիա։ Նախիջևանը ռուսն է տվել։ Նախիջևան тоже сначала армян выселили. Ջավախքը, Ջավախքը ռուսն է տվել։ Тоже самое из Ջավախքը, это сейчас Грузия։ Հյուսային Արցախը ռուսն է տվել։ Սևերդը Արցախ тоже ռուսկի։ Լեռնային Ղարաբաղը ռուսն է տվել։ Գորնի Արցախ тоже, как будто Верц, Верцնից հետո նորից ռուսը տվեց, Լեռնային Ղարաբաղը նորից ռուսը տվեց։ И Има. Сейчас окончательно весь уже Арцах, то есть Карабах, тоже а синкен, цов Хаястанец, инчер манацел, ми покрстер, че? Раньше была Великая Армения от моря до моря, сейчас мы почти ничего не имеем. Мер Арцах азата грецинг, норис Мекел Путину Лаврова тветин Адербеджанин. Империи, в кавычках, благодаря Лаврову, Путину и Эрдогану, теперь может исчезнуть навсегда. Ընդհանուր ասեմ ինչի համար Պուտինն ու Լավրովը Ադրբեջանի Ադրբեջանի Թուրքիայի նախագահների խոնարհ ծառայում են Գլավանի Ադրբեջանը они служат президенту Турции որպեսի Թուրքիան ու Ադրբեջանը երկրորդ ճակատը չբացեն ռուսի դեմ
второй фронт после Украины. Եվ չօգնեն Ուկրաինային։ Իդի բաղադրում։ Որտեղ Ուկրաինա, Թուրքիան գեզը։ Պաշտպանվել դա։ Հա, հա, մեզ ինքը եթե Թուրքիան գերհզոր տերություն է, ՆԱՏՕ-ի երկրորդ հզոր բանակն է։ ՆԱՏՕ-ի երկրորդ հզոր բանակն է։ Но она заигрывает с Турцией. Она обвиняет Армению, что вы заигрываете, но они сами заигрывают с Турцией, которая одна из самых крупных стран в НАТО, членов НАТО. Екротная. Америка это Туркия. После Америки самая Туркия. Большая страна НАТО это Турция. Москва, Биби, Егор, Туркиан, Иран, Ерпек, Барекам, Чиевел, Училинелу. Москва прекрасно знает, что турки не будут им союзниками, потому что никогда этого не было. И были всегда Уаги эспахи, но цор жаманаки в район хаван. Это просто игра на время. Иск кнере келли, асэк дук ашхарыц инчэк узум, иск анбалу бурасум эк. Ашхарыц узум эк артхарыцун. Если вы все это рассказываете, что вы хотите от мира? Мэнк покер анпашпан петрицун эк. Мира, именно Շո, մեր համար խաղաղություն ապահովեն։ Իխանցի վայված, նատը… Շո, Ադրբեջանին պարտադրեն հեռու մնա, հիմա տեսեք այս պահին Ադրբեջանը, հիմա էլ Հայաստանի 4 շրջան ուզում։ Մի դիմոժ… Вы понимаете, мы не можем обязать этот мир, потому что у нас нет армии уже. Все это разбилось. Мы не хотели воевать, но нам приходилось защищать родину. А мир мы хотим, если есть какие-то законы, ООН есть или еще что-то, чтобы они обязали. Ну, я Махитару просто еще скажу. Мы говорим, что его Евлахун, я информационный пайман Амурвелю. Թուրքական ու ադրբեջանական կողմը ուշուց են տվել, ասել են մենք թքած ունենք ձեր վրա։ Իմ Ակրոնի վրա, ես իմ Եվրոպի վրա։ Բոլորը միշտել ասում։ Я говорю, что, например, мы были у других, он Евросоюз, да, Евросоюз. И на Россию, на всех плевать. И 4 региона еще потребовали от Армении. Туркиан, хазор, еркиля, иранец, вахенумен. Все боятся Турции, потому что... Азербайджан или инчузум, анума, Туркиан, пашпанум. Азербайджан что хочет делать, потому что это сателлиты Турции. Эрдоган, узума, дарна, ашхарака? Эрдоган хочет стать мировым лидером. Лидера, диктатора. Диктатора. Я узум Туран стерцин. Мес Туран. Это понятно, что они хотят большой Туран сделать. Батя, великий Туран стерцин Амар, Иран Хангарума Хаястана. На этом пути только мы мешаем. И мои узум. Это тоже христианская страна, но... Ուզում է Հայաստանը վերացնի, որը ինքը ստեղծիրա Թուրանը։ Ամեն ուժը պաչտի դաստիգլիս ծելի, զա 300 լետ, անի ուժը պաչտի ունիչտոշ կեզվանի։ Հուսաստանի կարավարությունը լավա հասկանում, որ Թուրանի ստեղծման դեպքում Հուսաստանը կվերանա։ Եվ Ուկրաինան, որ այսքան նվիրված է Թուրքիային, որ Թուրքիան դրդում է Ռուսի դեմ պատերազմի, Ուկրաինան էլ կվերացնեն։ Ուկրաինա, которая тоже предана Турции, её тоже уничтожат, разделят на части. Հիմա նվիրված է Թուրքիային, բայց Получается, что все преданы Турции. Թուրքիան ինչ է օգնում Ադրբեջանին, Ուկրաինային։ Почему Турция помогает Украине? Որ հաղթի Ռուսաստանին հաղթելու դեպքում։ Если победит Россия, Крым на вератало Туркияин. Крым они отдадут Турции, без Крыма хайкакан не лягет. Да и мы Иран это Туран остается хамар Крым не лягет. Для создания Турана Крым тоже нужен. Еве Крым. То есть это он объясняет географическое расположение, это геополитика большая геополитика. Չգիտեմ, սա կարելի է մասին խոսել, թե իրավունք չունենք, Ղրիմը Իրանով անելու համար Էրդողանը գիտեք ինչ ծրագիր է մշակել,
Մոտավորապես Ստոպ պալուչից գրիպ Էրդոգան ռազրապոտն պրագրանում Մոտավորապես 40 000 գեղեցի գերիտասարդներ ուղարկելա գրին 40 տեսիչ կրասիվ յուդաշի իլի մուշի Պարմին Որպեսի ընտեղ ամուստանան ռուս աղջիկների հետ Իրանց երեխեքը ունենան Ահա որ ասում եք про долгосрочную прокраву Турции, которая генетически запланирована Турки անուն ազգանուն գրե Թուրքիա անուն ազգանուն գրե Ահա երբ գրիմը կունենա արդեն բավականաչափ թուրք երեխեք իր ֆամիլիի Ահա Ռաշաց будут Եվ թույլ է տվել որ 2-3 կին պահեն անգամ որպեսզի շատ երեխեք ունենան Ու երբ բնակության որոշակի քանակ կլեն թուրք ինքը կպահանջի գրիմի գոնե մի մասը Когда больше будет турков по национальности Он очень легко может потребовать Крым. Թուրքիան միշտ էլ աչքի ընկել իր խորամանկ քաղաքականությամբ եւ ստոր։ Турция всегда отличалась своей хитрой дипломатией и политикой. Եվ իր ստոր քաղաքականությամբ իհարկե, подлый. Да, это подлость, конечно, по отношению к человечеству, но они дальносрочные или долгосрочные программы. Ураки Украина. Сейчас на один год, два года, но Турция никогда не думает краткосрочно. Uh-huh. Это все, что с нами происходит, это их долгосрочное. Песек Ашхарун, вошми мусульман петутян, это патриотмес чем это? Ни одно государство мусульманское против друг друга не воюет. Из Украины Русастаны гет, Турция украинцы все спатеразы. А вы посмотрите, что случилось с Украиной и Россией. Христианская страна прошла против Христиан. Եվ համայրաբուսախոս, եւ հարևան պետություն է։ Օբա սասետնի գասդարստվա ադնա եզկավայա վետև։ Եվ իրանք դուրց եկան իրար դեմ պատերազմի, որին զինումա Թուրքյան։ Եվ անի վշլի վայվայց պրոցիվ դրուգ-դրուգը ադնու ստրանու, իս կատորխ վարուժատ Թուրքցը։ Ուղղակի Ուկրաինան շատ սխալ արեց, որ իր հարևան քրիստոնյա պետության դեմ դուրս եկավ պատերազմ, շատ սխալ։ Ուկրաինան դուրս եկավ։ Իհարկե։ Ու շիտաց, որ Ուկրաինան вышла на Донецк, Луганск, ռուսներին սկսեցին կոտրել եւ Ղրիմում, չէ՞, 14 թվականին։ Ռուսեի չէր արել Донецք, Луганск եւ Ղրիմում Ուկրաինացիները սկսեցին ռուսերին կոտրել։ Գավառի չտով 14 году, 1000 2014 году в Луганске и Донецке это украинская сторона стала притеснять русских, да? Да, узумеет шею руснерин. Это арахтерик руснерин шум. Это арахтерик руснерин апрун. Донец, Луганск, Верим, руснерин апрун. Бать Украина и Казна. Չէ, տարբեր ազգեր են։ Չէ, տարբեր ազգեր չեն։ Ես էլ եմ ասում, համայրա նույն ազգն են, համայրա, բայց իրանք ուզեցին ռուսներին քշել, եղավ պատերազմ, չէ՞, 14 թվին։ Այդ պատերազմ եղավ։ Ես спрашиваю, украинцы и русские это одна этническая группа. Հա, բայց տարբեր ազգեր են։ Դե տարածքը գլոբալացել։ Տարբեր ազգեր են, տարբեր պետություն։ Ուղղակի Դոնեցկ, Լուգանսկ, Ղրիմը ժամանակին եղել է ռուսաստանի տարածք։ Ապրել են ռուսներ, բայց հետո միացրել են Ուկրաինային որպես ՍՍՄ-ի բարեկամ պետություն։ Вообще всё продолжается уже долгое время, то Украина имеет какие-то свои территории в советские годы, территориальные какие-то сдвиги были. Ես այս Եկեք կավարտենք այս խոսակցությունը մեր հայկական կողմով։ Անցնենք։ Ու վերջացնենք։ Զակոչ, դա последний вопрос. Это такая тема, ну, если человек, мы делаем интервью с нами, говорим с аэропорт, они были в аэропорт. Должен же, Мартик, а смотри, вот я был на аэропорту.
Степанакерти. Я хочу знать просто, потому что ты там жил недалеко. Один тут маленький капрель. Да. Вы можете мне сказать, какая ситуация там была? Потому что почему... Тут даже не кинчи. Почему они все были в аэропорте? Окей. Նայեք, որ ադրբեջանցիները ռմբակոծում էին, դպրոցի են ռմբակոծում, բնակավայրը։ Ապա ծերվելի, դարոգը բլա զակրիտը, բլակատը բլա։ Դարոգը զակրիտը։ Այդ չիրիս ոզդուխով։ Չէ, ինք իրա հարց է ուրիշա, մենք ժողորդը պախտում են օդանավակ Поскольку там жили русские миротворцы, люди собрались в аэропорт, думали, что здесь не будут взорваться, здесь безопасно, поскольку здесь русские. И поэтому собрались туда. Бацет есть чисто, социальная в Чанапарне парк. Чанапарне дорога тоже была. Чанапарне. Нет, говорю, вопрос не в том, что дорога закрыта, а то в том, что они там себя безопаснее чувствовали. То есть думали, что безопасно, пока что русские. Думали, что русских не будут бомбить, бать. Только поэтому. Есть еще вопрос? Они стреляли на аэропорте? Азербайджан. Азербайджан стрелял на аэропорте? Да, там были служащие КГБ Азербайджана. Были, всегда были. Իսկ անմիջական կրակ եղել է կողքերքը կամ մոտակայքը հայերոտը։ Չէ, իրանք տարածքի չէին կրակում։ Ետ, իստրինել է, դոտան բլի ազրբաջանցքի կագմը իշնիքի։ В аэропорту не стреляли? Окей, в аэропорту не стреляли. Там были русские миротворцы. Азербайджанские КГБ. Это контрразведка. Да. И там армянские армии тоже были? Или армянские... Ну, армян не было армии, это была оборона. Обороны там были тоже? Կայն զինվորականներ հայկական։ Չէ, հայկական չէ։ Եվ էլ։ Քաղաքացական անձի։ Տոլկը գրաժդանցքի։ Գրաժդանցքի էլի, վայենին էլ։ Եվ էլ վայեն էլ։ Գրաժդանցքի էլ տանստան ովեր ռաբոտոլ, էլեկտրիկան, ուգորշի Если там, ну, войну, как еще раз, не армии, ну, не армянские армии, ну, А Карабахский? Да. Армия обороны Карабаха? Армия обороны, если они там не были... Это дых чекает. Почему они стреляли? Зиморакан. И чей граку? Это Арцаху масма чекает. А в аэропорту или в Арцахе вообще? В аэропорту. Да, аэропорту чей граку? Нет, не стреляли в аэропорт. Это рядом было. В аэропорту не стреляли. Это рядом, но не в аэропорту. Իսկ ինչ էի կրակում այդ կողքերքը, Ստեպանակերտը լրի, չէ։ Որտևը դեմ մարդիկ էին հավաքում, մեքենաներ անցնում կամ վախացնում էին խաղաժողովրդին, կամ Վիրայոտ դերսի, որ ես լիանի ստրիլյալի վակրուկ, ձենե բլվայեննեղ, Они, наверное, хотели напугать, у них это получилось. Чейн караван хапел маркан, парламент, мотик челенгном, или Որանցեց նրանք ինչ-որ մենակը վախացնեին, չէ, դպրոց պայթեցրեցին, բնակելի շենք պայթեցրեցին։ Նիտ գվրիտ, նի տոլկը պուղում գալի, ձիստվիցին անի բամբիլի շկոլը։ Ինչու տները չեին ավիրում, որևտև իրան գիտեին, որ իմա մեզ համելույն, տները մնա իրանց։ Многие в Дану они иногда они бросали бомб, потому что потом они будут использовать эти дома для себя. Бойцы хапелен, че Микани бан Степанакер. Это были школы и несколько только зданий. Но не центр и не в общем, где видно. Հա, բայց իրանք հարուստ են, կարան շուշիի նման քանդեն նորից սարքեն։ Պետք է չլինի, կարան բարան բարան չարվես։ Նու անի մագլի բը վսյո ռավնո ռազբիցից զանովը պաստրոյց, անի բագատի, ու գրդնետ է տա իմի նա սպիցալնը բլը զտելնը, շտովը։ Իրանք Անի մագլի ժեջ էի դավա, նո աստավելի։ Դաստատեչն է Շնորհակալություն բխիտար։ Շնորհակալություն ձեզ էլ։